Սիրելի եղբայրներ եւ քույրեր, Աստված օրհնի ձեզ։ Ես հենց հիմա գտնվում եմ Բիլի Գրեմի տուն թանգարանում։ Տեսեք, իմ հետևում գտնվում է գոմը, որտեղ որ Բիլի Գրեմը հոգ ա տարել էս ծովերի համար, փոքր երեխա է եղել ու չի էլ իմացել Աստված ինչ ա պատրաստվում, ինչ մեծ ծրագրեր ա պատրաստում իր հետ անելու։ Ու ժամանակը անցել, շատ քիչ ժամանակ, ու Աստծո ձեռքերի մեջ եղել ա կավի նման, կավագործի ձեռքերում եղել ա կավի նման, ու Աստված հզոր ավետարանիչ ա դարձրել։ Ու հիմա կոչս ուղղում եմ քեզ, կապ չունի ով ես դու հենց հիմա, ինչ ես դու անում, կարող է ինչ որ գործի մեջ ես, կարող է ինչ որ վատ բաների մեջ ես, բայց Աստծուն եթե դու տրվես, Աստված կվերցնի քեզ ու հզոր անոթ կդարձնի ու կօգտագործի այս աշխարհում հզոր նպատակների համար։ Այնպես որ մի մնա անտեսված, եղիր օրհնված ու միշտ եղիր Տիրոջ ձեռքերի մեջ, ու նա քեզ հզոր ձևով կօգտագործի։ Աստված օրհնի քեզ։